Տիկին դատախազ, դուք բավականին երկար ներկայացրեցիք ապօրինի ծագման գույքի և համայնքներին վերադարձված տարբեր հողատարածքների մասին։ Ես պրակտիկ և երկու օրինակով ուզում եմ ձեզանից հետաքրքրվել, արդյոք այդ գործերի հետքերով գնացել եք և արդյոք այդտեղ որևէ կոռուպցիոն բնույթի կասկածահարույց որևէ բան հայտնաբերել եք։ Խոսքս վերաբերվում է Ազգային ժողովի նախկին նախագահ Հովիկ Աբրահամյանի տան մասին։ Հովիկ Աբրահամյանի տունը գտնվում էր արգելանքի տակ։ Այդ ոնց եղավ, որ արգելանքը ոնց հանվեց, ոնց վաճառվեց, ինչ հանգամանքներում, եթե դա գտնվում էր դատախազության ուշադրության կենտրոնում և իրավապահների կողմից արգելադրված էր։ Երկրորդ, Golden Palace հյուրանոցը, իհարկե նվիրատվությամբ, ես դրա մասին ամեն անգամ խոսում եմ, նվիրատվության ճանապարհով պետությունը վերցրել է 15 միլիարդ 800 և այլն դրամով։ Այսինքն այդքան է գնահատվել պետության կողմից նվերի գինը։ Բայց այդ նվերը 2.5 տարի հետո 5 միլիոն դրամով, միլիարդ դրամով է վաճառվել, ընդ որում վաճառվել է մարելու տարբերակով։ Ամեն տարի մի-մի միլիարդով պիտի գործարարը մարի, մյուս տարի լրանում է վերջնաժամկետը։ Այսինքն ուզում եմ հասկանալ, այստեղ պետության ահռելի կորուստը, որ կրել է տվյալ դեպքում, արդյոք դատախազության կողմից որևէ կերպ ուշադրության արժանացել է։ Երրորդ հարցս վերաբերում է հայտնի այն գործին Սամվել Վարդանյանի, որի մասով բոլոր պետական պաշտոնյաներին իրավասու ես ուղղում եմ։ Սամվել Վարդանյանը ավտոբուսի մեջ վիրավորեց Քաղաքացիական պայմանագիր խմբակցության արդեն նախկին պատգամավոր Հակոբ Ասլանյանին։ Վիրավորանքի համար արդարացվեց, խուլիգանության համար պատժվեց, ընդ որում հրատապ կալանքի տարաք, հետո դրանից հետո տնային կալանքի ենթարկեցիք Սամվել Վարդանյանին իր վարքի համար, իր ցուցաբերած արարքների համար, բայց Սամվել Վարդանյանին խոշտանգելու, ծեծելու, նսեմացնելու նրա արժանապատվությունը, բռնության ենթարկելու մասով այդ գործը ոչ տեղից չի շարժվում։ 1 տարի քննություն է գնում։ Օրեր առաջ ես նույն հարցը տվեցի քննչական ծառայության ղեկավարին, ասում է քննություն է գնում։ Մի տարի քննում են ու նույնիսկ չասեց, որ գործով կան մեղադրյալներ։ Տիկին դատախազ, դուք Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ օրինականության երաշխավորն եք բոլոր գործերի նկատմամբ։ Այսինքն այն գործողությունները, որոնք որ իրականացնում է քննչական ծառայությունը, դրա օրինականության պատասխանատուն առաջին հերթին դուք եք։ Իհարկե դուք իրենցից եք պահանջում։ Այնուամենայնիվ, հիմա որքանով է օրինական, որ 1 տարի շարունակ այդ զինված բանդիտները, ովքեր որ մահակներով զինված են եղել, դիմակավորված Երևանի բանուկ թաղամասում հարձակվել են ոստիկանների հսկողության տակ գտնվող քաղաքացու վրա, խոշտանգել, ծեծել են ու ոչ մեկ չգիտի ովքեր էին, չեն կարողանում բացահայտել։ Էսա օրինական քննությունը։ Եվ վերջին հարցս, որ էլի ուղղել եմ նաև քննչական ծառայության ղեկավարին, դուք մոտ 1 ամիս առաջ էր եկաք Ազգային ժողով, մեր գործընկերներից երկու հոգու անձեռնամխելիությունից զրկվեցին մեր երկու գործընկերներ ձեր միջնորդության հիման վրա։ Եվ հիմա մենք ունենք մի իրավիճակ, որ երկար ձգվող նախաքննությունը ըստ էության խոչընդոտում է պատգամավորի գործունեությանը։ Պատգամավորի ելք ու մուտքը արգելվում է, ինչ որ քննիչ որոշում է, ինքը որոշի այդ պահին հարմար է իրեն թե ոչ, այսինքն ինստիտուցիոնալ առումով եմ ցանկանում, որ դուք արձագանքեք այս հարցին, որևէ քննիչ առաջնային մանդատով օժտված պատգամավորի գործունեությունը խոչընդոտելու ինչ իրավասություն ունի, որքան էլ որ նա կասկածվում է որևէ հանցանքի մեջ, որքան էլ նա ներգրավված է հանցանքի մեջ որևէ դրվագով, և անկախ ամեն ինչից կա անմեղության կանխավարկած և կա նաև ժողովրդին մանդատի իրացման խնդիր։ Այս շահերի, այս դեպքում շահերի բախում չի, բայց բուն իմաստով գործողությունը հենց այդ բախման մասով ես ուզում եմ դուք ինստիտուցիոնալ պատասխան տաք, ինչու կարող է խոչընդոտվել պատգամավորի գործունեությունը որևէ քննիչի կողմից։ Շնորհակալություն։ Խնդրեմ, տիկին գլխավոր դատախազ։ Շնորհակալություն տիկին Թովմասյան հարցերի համար։ Հովիկ Աբրամյանի տան մասով ընթացիկ վարույթ կա, և այդ վարույթի վերաբերյալ, այո, 3 տարի, այո։ Եվ եթե ձեզ այդ վարույթի վերաբերյալ որևէ տեղեկատվություն հետաքրքրում է, կարող եք գրավոր դիմել ու ստանալ, բայց հաշվի առեք, որ տեղեկատվությունները շատ փակ են, և ես ավելի քիչ եմ հանդիպում լրատվամիջոցներում նախաքննական գաղտնիքի տվյալների առկայություն, ինչը ինձ ուրախացնում է։ Դա նշանակում է, որ նախաքննական մարմինները շատ ավելի ուշադիր են իրենց կողմից առկա տեղեկատվությունը, իրենց կողմից մշակված տեղեկատվությունը օրենքով սահմանված կարգով պահպանելու եւ հետագայում արդեն դատարան ուղարկելու փուլում հրապարակելու մասով։ Ուստի ընթացիկ վարույթ կա, այդ վարույթի մանրամասները բնականաբար չեմ կարող ներկայացնել եւ չեմ ներկայացնել, որովհետեւ նախաքննության փուլում է գտնվում։ Նվիրատվության մասով կցանկանամ մի ընդհանուր դիտարկում անել։ Դուք նվիրատվություն եզրույթն եք օգտագործում, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա։ Խոսքը պատճառված վնասի կամ հնարավոր վնասի վերականգնման մասին է։ Մենք նմանատիպ իրավիճակներ էլի ունենք։ Օրինակ, բոլորովին վերջերս քրեական մեծ վարույթի շրջանակներում մի քանի միլիարդ արժողությամբ գույք կրկին վերադարձվեց պետությանը եւ կողմը գրել էր, որ քանի որ անցել են վաղեմության ժամկետները, համաձայն է իր նկատմամբ վաղեմություն կիրառելու եւ ցանկանում է նաեւ պետությանը պատճառված վնասը վերականգնել։ Տվյալ դեպքում վնասը վերականգնվել էր գույքային արտահայտմամբ։ Ուստի ձեր կողմից նշված իրավիճակը եւս մեխանիկական նվիրատվություն չի, եւ այստեղ դուք կորուստ բառը օգտագործեցիք։ Ճիշտն ասած, այս ընթացքում ես ոչ մի անգամ այդ վճարումների հետ կապված, տարաժամկետ վճարումների հետ կապված կոռուպցիոն դրսևորման չեմ հանդիպել։ Եթե նմանատիպ տեղեկատվություն ունեք, խնդրում եմ մեզ փոխանցեք, որովհետեւ կարծես թե Պետգույքի կառավարման կոմիտեն էլ չի ահազանգել, որ վճարումների հետ կապված ինչ որ ուշացումներ կամ չկատարումներ կան։ Այս մասով չեմ կարող ասել, որովհետև չեմ տիրապետում տեղեկատվությանը հասկանալի պատճառներով, մենք Պետգույքի կառավարման կոմիտեի գործառույթները չունենք, բայց մենք կոռուպցիոն ամեն դեպքում ահազանգեր այս իրացման հետ կապված չենք ստացել։ Սամվել Վարդանյանի մասով, տիկին Թովմասյան, այստեղ ինստիտուցիոնալ մի խնդիր կա, որը կցանկանայի նաև այդ հարցը բարձրացնել։ Մենք դեռևս չենք ստացել փորձաքննությունների եզրակացությունները։ Եվ այս ձգձգվող փորձաքննությունները շատ հաճախ այդ ինձ ուղղված սուր հարցադրումների պատճառներն են, եւ ձեր կողմից նշված վարույթն էլ դեռևս երկու առանցքային փորձաքննություն կա, որի եզրակացությունը ստանալուց հետո նոր հնարավոր կլինի ամբողջական պատկերացում կազմել եւ հարցադրումներին պատասխանել։ Ուստի այս առումով, երբ որ կստանանք եզրակացությունները, կկարողանանք արդեն մենք էլ եզրահանգումներ անել եւ դրա վերաբերյալ նաեւ հանրային տեղեկատվություն փոխանցել, հաշվի առնելով հարցի կարևորությունը եւ հանրային հետաքրքրությունը հարցի նկատմամբ։ Նաեւ առիթն օգտագործելով կխնդրեի փորձաքննությունների ժամկետների մասով պատգամավորական նախաձեռնությունների շրջանակում գուցե ինչ որ մտագրոհներ անել եւ եթե դրա անհրաժեշտությունը կա, մենք էլ կմասնակցենք, որտեւ այս ժամկետները մեզ շատ-շատ են անհանգստացնում եւ շատ դեպքերում հենց մեզ քննադատելու, հենց ինձ քննադատելու պատճառ են դառնում, երբ որ մենք այս փորձաքննությունների նկատմամբ չունենք ժամկետային եւ որևէ այլ վերահսկողության գործառույթներ։ Իհարկե ունենք տարբեր հանձնարարականներ եւ եռամսյա ժամկետը մեկ անհանգստացնում ենք փորձագիտական մարմիններին, հիշեցնում ենք, բայց դրանից կարծես խնդիրը ամբողջական չի լուծվում։ Ենթադրում եմ վերջին հարցն էլ կապված էր խափանման միջոցների հետ։ Այստեղ բախում չկա շահերի, որովհետեւ մի կողմից քրեադատավարական ընթացակարգով ընտրված հարկադրանքի միջոց է մեղադրյալի նկատմամբ, անձը չի կասկածվում, անձը մեղադրվում է, եւ այստեղ գործունեության խոչընդոտի տեսանկյունից, եթե որևէ, իսկ մենք նման իրավիճակներ շատ ունենք, եթե որևէ պատվիրակության կազմում անձը իր պարտականությունները կատարելու համար նույնիսկ երկրից դուրս պիտի մեկնի, մենք ստանում ենք ազգային ժողովի պաշտոնատար անձի կողմից, ազգային ժողովի նախագահի կողմից գրություն եւ դրա հիման վրա թույլ ենք տալիս, որ անձը իր երկրի սահմանով տեղաշարժվելու իրավունքն իրացնի, որովհետեւ հասկանալի է, որ երկրի ներսում մենք չենք խոչընդոտում իր տեղաշարժը, խոսքը երկրից դուրս գալու մասին է, եւ այստեղ որևէ բախում չկա։ Ասածս շատ հեշտ է ստուգել, բավարար է նայել օրինակ պատգամավորներից Արմեն Գևորգյանի գործուղումների ժամանակացույցը եւ իր նկատմամբ ընտրված խափանման միջոցը յուրաքանչյուր դեպքում դատախազությունն էլ չի խոչընդոտում։ Այնպես որ այստեղ կարծում եմ մենք գործունեության խոչընդոտի մասով մի փոքր թյուրըմբռնում ունենք, մենք չենք խոչընդոտում, մենք պատշաճ վարքագիծն ենք ապահովում մինչ դատական վարույթում եւ գործը չի ձգձգվում։ Տիկին Թովմասյան առաջիկայում կուղարկվի դատարան, 20 օր առաջ եմ եղել ազգային ժողովում։ Կարծես ոչինչ չմոռացա, չէ՞։ Շնորհակալ եմ։ Մինչև Տիկին Թովմասյանին արձագանքի իրավունք տալը ընթացիկ հարց էլի կապված ձեր կողմից մատնանշած, ասացիք նշանակվել են փորձաքննություններ, պարզապես եթե հնարավոր արձագանքի ժամանակ նաև նշեք ինչ բնույթի փորձաքննություններ են։